իրավիճակ է Ռուսաստանում միգրանտների հետ կապված, հա, դու գնացիք այնտեղ, այցի, պետք է ցուցակից հանվեին, դիմումները ներկայացրել, ինչ վիճակ է մինչև այսօր? Օրակության, որ բավականին լավ արդյունքներ են արձանագրվել։ Նախ, եթե հիշում եք, գործընթացը Ռուսաստանի Դաշնության արգելանքի հանման սկսվեց անցած տարի, այն ժամանակ մենք ռուսական մեր գործընկերների հետ պայմանավորվեցինք, որ մեր գրությունների հիման վրա նրանք կվերանային ընդունված որոշումները արգելանքի հանելու նպատակով։ Եվ դրա համար հատուկ դիմումի ձևեր մշակվեց, փաստաթղթերի փաթեթի օրինակելի ձևեր, մենք աշխատակիցներ առանձնացրեցինք, դիտեմ 9500 անձ արդեն իսկ դիմել է մեզ, 9500 անձ, յուրաքանչյուր անձի մեկ-մեկ բացատրվել է, ինչպիսի փաստաթղթեր պետք է լրացվի, անձերի մեծ մասը տեղյակել չեն, ինչպիսի խախտում են կատարել, որպես կանոն գալիս են ասում, որ խախտում չեն կատարել, չնայած դա մեր իրավասությունների արջի կատարել են, թե չեն կատարել, մենք ուղղակի փորձում ենք այդ խախտման պատժաչափը մեր մասին, մենք փորձում ենք օգնել մեր քաղաքացիներին աշխատելով ռուսական իշխանության ներկայացուցիչների հետ։ 9500 դիմում արդեն ուղարկվել է Ռուսաստանի Դաշնության։ Մեկ տարվա ընթացքում օրական մեզ դիմում են 20-ից մինչև 50-60 անձ, որ պատկերացրեք աշխատանքի ծավալ, դա մեկ-մեկ նաև ամբերիք մեր բոլոր մանրամասը կարծում ձեր բոլոր հարցերին պատասխանել։ Եվ որ գործընթացը սկզբից դրեցինք, այդ ժամանակ ուրեմն ստացվող պատասխաններից 22-23% էին դրական, 4-5-ից մեկն էր դրական տալիս, այսօր այդ տիպը հասել է 63%-ի, 63, այսինքն 3 դիմումից 2-ը ըստ էության դրական է պատասխանում։ Եվ մենք կարողացել ենք այսօր, այսօրվա դրությամբ 2600 մեր քաղաքացիների արգելանքը վերացնել։ Կարողացել ենք 9500-ից պատասխանակել է դեռևս 6000-ի, մնացածը 6000-ից 2600-ինը պատասխան դրական, այսինքն մենք ծառայություն ենք մատուցել մեր քաղաքացիների շատերի համար, որ ճակատագրական կարևոր նշանակություն ունի, այս բառը ես չեմ վախենում ասելու, որովհետև ընտանիքների բաժանող 1000-ը մեր քաղաքացիներ ներկա Ռուսաստան, եւ կարողացել ենք դա հասնել այլ երկրի տարածքի հետ կապված, եւ այս գործընթացը շարունակում է, և էլի նույն ձևով դիմումների հոսքը կա, և նույն ձևով մենք ուրեմն ռուս գործընկերների հետ մենք շարունակում ենք աշխատել։ Մենք ենք ամենօրյա իրանց հետ կապի մեջ, եթե ուշադիրեք, երեք բնակավարը պարոն Յուրիցյանը ընդունեց նաև Ռուսաստանի միգրացիոն ծառայության ներկայացության ղեկավարին, նախկինում նաև եղել է մեր նախարարի և Ռամադանովսկի հանդիպումը, այսին հարցը գտնվում է ամենաբարձր քաղաքական մակարդակի օրակարգում։ Եվ չեմ կարծում, որ դա նպաստում է Հայաստանի ծառայության ավելացմանը։ Իհարկե չէ։